Գործ կառակելուց գրքի 10-րդ գլխից մի հատված կարդամ, 1-ից մինչև 8 համարները։ Ասում է Կեսարիայում մի մարդ կար, անունը Կորնելիոս, հարյուրապետ, իտալացի կոչված գնդիցը, բարեպաշտ և աստվածավախ իր բոլոր տնովը, շատ ողորմություններ էր անում ժողովրդին և ամեն ժամանակ աղոթք անում դեպի Աստված։ Նա օրվա իբրև 9-րդ ժամին տեսիլքի մեջ հայտնի տեսավ Աստծո հրեշտակը, որ մտնելով նրա մոտ ասում էր նրան. Կորնելիոս, նա էլ նրան նայելով շատ վախով բռնվեցավ և ասեց. «Ինչ է Տեր»։ Եվ նա ասեց նրան. «Քո աղոթքներն ու քո ողորմությունները վեր ելան Աստծո առաջին հիշատակի համար»։ Եվ հիմա մարդիկ ուղարկիր Հոպե և կանչիր Սիմոնին, որ Պետրոս է կոչվում։ Նա հյուր է մի կաշեգործ Սիմոնի մոտ, որի տունը ծովի մոտ է, նա կասի քեզ ինչ պետք է անել։ Եվ երբ որ գնաց այն հրեշտակը, որ Կորնելոսի հետ խոսում էր, իր ծառաներից երկուսին և իր սպասավորներից մեկ բարեպաշտ զինվոր կանչեց, և բոլորը պատմեց նրանց և ուղարկեց նրանց Հոպե։ Հետաքրքիր այս հատվածի մեջ, նախ երևում է Կորնելոսը, ասենք, դեռ տիրոջը ընդունած չէր, ընդունած մարդ չէր, բայց աստվածավախ մարդ էր։ Եվ վկայում է, ասում է, բարեպաշտ աստվածավախ մարդ էր, և իրա կյանքում ոնց էր արտահայտվում այդ բարեպաշտությունը, ասում է, շատ ողորմություններ էր անում ժողովրդին, և ամեն ժամանակ աղոթք էր անում դեպի Աստված։ Հետաքրքիր էր։ Ընդհանրապես, հլը սրանք անդրադառնանք, բայց երբ որ Սուրբ գրքում նայում ենք, օրինակ շատ տեղեր կա, շատ պատմություններ կա, որ ողորմության հետ կապված խոսվում է։ Եվ որ նայում ենք, տեսնում ենք աստվածապաշտության մեջ ողորմություն անելը ծանրակշիռ հարցերից մեկն է, ողորմած լինելը։ Եվ Տեր Հիսուսը ինքը, երբ որ խոսում էր, սովորեցնում էր, հանդիմանում էր, չէ՞, ոմանց, ասում էր, դուք օրենքի ծանր-ծանր բաները թողել եք, և դրանց մեջ ասում էր, որ նա դատաստանը, ողորմությունը և հավատքը։ Ասում է, այս պետք էր անել, ու էլի որոշ բաների հետ կապված խոսում էր, ասում է, նա էլ չթողել։ Այսինքն տեսնում ենք, որ իրոք ծանրակշիռ տեղում է գտնում ողորմությունը։ Եվ Աստված ինքը ողորմած է, Տերը շատ ողորմած է, նրա ողորմության հաշվին է ապրում տիեզերքը։ Նրա ողորմության հաշվին կա, նրա ողորմության հաշվին ենք մենք էլ ապրում, և իրոք Աստված կամենում է, որ իրա ժողովուրդն էլ այդ սիրտ ունենա, ողորմած սիրտ ունենա։ Օրինակ նախորդ գլխում էլի դեպք կա, այսենց գործքի նախորդ խոսում է Այծեմնիկի մասին, որ Այծեմնիկը մի հավատացյալ կին է, շատ ողորմություններ էր անում, մարդկանց բարիքներ էր անում, որբևայրներին էր ողորմություն անում, օգնում էր, այսինքն շատ պատմություններ կա ողորմության հետ կապված։ Բայց հլը որ նայում ենք ընդհանուր Սուրբ գրքին, տեսնում ենք, սա փոքր մի հարց չի, որ մարդը կարա մատների արանքով նայի։ Այո, հոգևոր մարդու կյանքում սա լուրջ տեղ պիտի ունենա, բարեպաշտության մի դրսևորում է ողորմածությունը։ Եվ իրական ողորմությունը, գիտենք, սիրո դրսևորում է, սիրուց բխած, որովհետև շատ ենք տեսել մարդիկ, այսենք, որ ողորմություններ անում են, բայց ասենք այդ մարդկանց հետ, երբ որ ասենք պատմում է, ասում է ողորմածությունը, բայց երբ որ շփվում ես այդ մարդկանց հետ, առի տեղը շփվել ենք, ինչ-որ ժամանակ ճանաչել ենք, տեսել ենք, նրանց ողորմությունը իրական ողորմություն չի, նրանք իրանց փառքի համար անող մարդիկ են, որ արել են իրանց փառքի համար, սրանքը պատմեն, նրանքը պատմեն, սրան ես արեցինք, նրան են արեցինք, բայց իրական ողորմությունը տենց չիլնում, գիտենք, կարիքից մարդուն սիրուց ազդված մարդը կարա մեկին լավություն անի, բարիք անի, ողորմություն անի, և Տերն է սովորեցնում, թե դա ոնց պիտի լինի, ծածուկ պիտի արվի, քո շարժառիթը պիտի ճիշտ լինի, ոչ թե քո փառավորվել լինի, Տերը ինքն էլ ատենց ողորմություն անում, կարիքից ազդված մարդկանց կարիքի հետ կապված բարիք ողորմություններ անում, մեզ է սովորեցնում ճիշտ ողորմություն անել։ Բայց ստեղ մի հատ ավելի մի բան կա, որ
մարդը սրան սուրբ գիրք տեսնում ենք դրա հետ կապված խոսում օրինակ Միքայի մարգարեության մեջ 6-րդ գլուխ 6-ից 8-ում հետաքրքիր խոսք կա ասում է ես ինչով դիմավորեմ Տիրոջը ընկնեմ բարձրալ Աստծո առաջին արդյոք դիմավորեմ նրան ողջակեզներով մեկ տարեկան հորթերով միթե Տերը կհաճի հազարավոր խոյերի կամ բյուրավոր յուղի գետերի արդյոք իմ անդրանիկը տամ իբրև իմ հանցանքի պատարակ իմ որովայնի պտուղը իբրև իմ անձի մեղքի զոհ եւ խոսում է ասում է քեզ հայտնել է ով մարդ թե ինչ է բարին եւ Տերը քեզանից ինչ է ուզում այլ միայն իրավունք անել ողորմություն սիրել եւ խոնարհությամբ վարվել քո Աստծո հետ Գիտեք մարդ կարա ողորմություն անի ինչ-ինչ պատճառներով բայց ողորմություն սիրող չլինի Սրանք մի քիչ տարբեր են ողորմություն սիրել այսինքն մարդը այդ սիրտը պիտի ունենա ոնց որ ասիկ այո մարդիկ կան անում են բայց կարծես այն խոսքա չէ մսից փոկելով ստիպված ինչ-ինչ պատճառներով անում են բայց ասում են մսից է փոկում օրինակ մեր հայկական ֆիլմերի մեջ այնտեղ շատ դրվագներ կա օրինակ այն ոսկե ցլիկի մեջ տեսած կլինեք չէ որ մի կերպ այն անասունը տալիս է վերջում էլ ասում է բայց ի՞նչ արևադեր եք որ իրար չօգնենք ասում է առ տար բայց սրտից արուն է գնում ասենք այտենց էլ չլինի մարդը տանջվելով տարապելով չտա մարդը իրոք այտենց ասում է չեմ կարեմ է անեմ ասում է ես ո՞նց իմը տամք է ասում է իմը տամք ես ո՞նց տամ Բայց իրականության մեջ սա բարեպաշտ, աստվածապաշտ մարդու վարքագիծ է, բնավորություն է։ Եվ Տերն էլ սովորացնում է, որ իրոք սրա վրա ուշադրություն դարձնի մարդը, ողորմած սիրտ ունենա։ Շատ կա մեր հայկական ֆիլմերի մեջ տես դրվագներ, որ տեսնում ենք այդ պահը ուշադրություն են դարձրել ժողովուրդը, բայց օրինակ տեսել եք մի հատ ագահ մարդ, որ ողորմություն սիրող լինի։ Ագահ մարդ, բայց ողորմություն սիրող լինի։ Սրանք լրիվ հակառակ բաներ են իրար։ Ագահ մարդիկ ընդհանրապես տալ չեն սիրում։ Նրանք միշտ սիրում են եկամուտ, միշտ վերցնեն, սովոր չեն իրանք տալու։ Բայց Տերը հենց էր, չէ՞, ասում ավելի երանելի է տալը, քան առնելը։ Այո, հոգևոր մարդու կյանքում սա մեծ որակ է, բարի որակ է, որ պիտի արտահայտվի։ Եվ իհարկե մենք այնպես էլ չի որ աչ ու ձախ մարդը ասես դրա համար խոսվել է կարգել կա կանոնել կա եկեղեցում թե ոնց պիտի արվի որ ճիշտ լինի ճիշտ հասցեով լինի դրա հետ կապված խոսվել է ասենք որպեսի անտեղի չլինի չխափվի ինչքան ա եղել մարդիկ պատմել են դեպքեր որ արել են մտածելով թե դա լավություն այն ես ինչի մեկի պարզվել է մի հատ խափ է բայի մեկնա սրան մոտ իրան տես ցույց կտա նրա մոտ տես ցույց կտա բայց խափելու մարդկանցից տանում է մարդիկ է մտածում են թե խեղճ էր լավություն արեցին բայց այո մարդը պետք է նաև այս իմանը ում անում աստված մեզ օրնի ողորմություն սիրող մարդիկ իրականության մեջ առիթ են ման գալի նրանց պետք չի օրինակի համար զորով բզես որ այդ մարդը ինչ որ մեկին մի հատ սիրտը բացի մի հատ լավություն ուզի անի Սա մարդու էությունն է, մարդը իրոք հասկանալով, գութ ունենալով, Տիրոջից սովորած լինելով, այդ խիղճը ունենալով լավություն է անում, իրոք այդ սիրտը ունի։ Եվ Փառք Հիսուսին, նամանավանդ այս ժամանակների մեջ էլ ավելի է պետք, որովհետև գուցե մարդը իր գութը փակի, երբ որ տեսնի դժվար ժամանակները, մտածի, բա լավ, ես անեմ, բա հետո մենք ոնց յոլա գնանք, մենք այս հարց, մեր խնդիրները ոնց լուծենք։ Սա շատ կարևոր բան է։ Աստված մեզ ողորմություն անի, որ մենք իմաստուն լինենք։ Բայց ստեղ մի հատ ուրիշ հարց էլ կա, որ այո, ողորմություն անող մարդը նաև հավատքի քայլ է անում։ Սրա մեջ հավատքի քայլ էլ կա։ Չէ, հենց Տերը սովորեցնում էր, երբ որ խոսում էր, սովորեցնում էր, ասում էր, երանի ողորմածներին, որ նրանք ողորմություն կգտնեն։ Ողորմություն կգտնեն։ Այո, մարդը պետք է հավատա, որ իրոք Տերը իրան ողորմություն կանի, այնպես չի, որ ինքը արեց իրանը
Սենց գնաց կորավ, ինքն էլ չգիտի ինչ անի, շարունակությունը ոնց պիտի ապրի, հավատքի քայլ կա։ Սրանով նաև Տերը տարբեր խոստումներ, որ տալիս է, չէ, կամ ուտեղ միտեղ ասում է, երբ որ ճիշտ անես ողորմությունը, ասում է, քո ծածուկ անես, քո հայրը քեզ հայտնապես կհատուցի, այսինքն դու նենց, նենց էլ չես, որ անտեսված ես լինելու, մտածես քոնը կորցրիր, չէ, Տերը տեսնում է, Տերը ուշադիր է սրա հետ կապված և Երանի ողորմածներին, որ նրանք Աստծուց ողորմություն կգտնեն։ Մի հատ խոսքը Եղիայի պատմության մեջ, կարդանք, այդտեղ մի հատ դեպք կա, կուզեի դրա վրա անդրադառնանք, Եղիայի, ուրեմն, երրորդ թագավորած գիրք 17-րդ գլուխ, 8-ից 16 խոսքերը։ Երրորդ թագավորած 17-ի 8-ից 16, այդտեղ մի հատ պատմություն կա հետաքրքիր, որ Եղիան էլ այդ կարդամ լսեք, ասում է, եւ տիրոջ խոսքը եղավ նրան, ասելով, վեր կաց, Եղիային եղավ խոսքը, ասում է, վեր կաց, գնա Սիդոնացիների Սարեպթան, եւ այնտեղ նստիր, ահա ես այնտեղ մի որբևայրի կնկա հրամայել եմ, որ քեզ կերակրի, եւ նա վեր կացավ գնաց Սարեպթա, եւ հասավ քաղաքի դուռը, եւ ահա այնտեղ մի որբևայրի կին փայտ էր ժողովում, Եվ նա կանչեց նրան եւ ասեց. «Խնդրեմ, ինձ համար մի քիչ ջուր բեր մի ամանուն, որ խմեմ»։ Եվ երբ որ նա գնաց բերելու, նրան կանչեց եւ ասեց. «Խնդրեմ, ինձ համար մի պատառել հաց բեր ձեռքիդ»։ Եվ նա ասեց. «Կենթանի է քո Տեր Աստվածը, որ ես մի նկանակ չունեմ»։ Բացի մի բուր ալյուր սափորումը եւ մի քիչ յուղ ուժումը, եւ ահա մի երկու փայտ եմ ժողովում, որ գնամ եւ պատրաստեմ այն ինձ համար եւ իմ որդիի համար, որ այն ուտենք եւ մեռնենք։ Եվ Եղիան ասեց նրան. «Մի վախենա, գնա արա քո խոսքի պես, միայն թե առաջ ինձ համար մի փոքր շոտ շինիր եւ բեր ինձ համար, եւ հետո քեզ եւ քո որդի համար կշինես»։ Որովհետեւ այսպես է ասում Իսրայելի Տեր Աստվածը. «Սափորումը ալյուրը պիտի չվերջանա եւ կուժիցը յուղը չպակասի, մինչեւ այն օրը, որ Տերը անձրև տա երկրի երեսին»։ Եվ նա գնաց եւ արավ Եղիայի խոսքի պես, եւ նա եւ կինը եւ իր տունը կերան բավական ժամանակ, եւ սափորիցը ալյուրը չէր վերջանում, եւ կուժիցը յուղը չէր պակասում, տիրոջ այն խոսքի պես, որ ասեց Եղիայի ձեռքով։ Շատ հետաքրքիր պատմությունա։ Ստեղ տեսնում ենք, Տերը ասել էր, այդ կնոջ ձեռով քեզ կկերակրեմ, հրամայել եմ մի Սարեպթացի կնոջ, որ քեզ կերակրի։ Եվ իհարկե Եղիան եկավ այդ կնոջը մոտ, խոսեց, ասեց, ջուր տուր, ջուր տվեց, հետո ասեց, մի խմելու, ուտելու բան տուր, մի փոքր հաց բեր, բայց նա ասեց, ուտելու բան չունենք, էսա, սափորի մեջ, ասեց, մի փոքր ալյուրա, մեկ էլ յուղա կժի մեջ, բայց հետաքրքիր է Եղիայի խոսքը, շատ հետաքրքիր է, ստեղ ասեց, դու մի վախենա, Սա պատրաստի բեր, ինչպես որ ասել ես, բայց ասա սկզբից իմ համար բեր։ Ես ուտեմ ու Տերը սենց է ասում, որ չի պակասի։ Այո, ես կինը պետի հավատար այդ խոսքին եւ քայլ կատարեր։ Եվ արեց։ Եվ իրոք տեսանք, որ իրոք, ասում եմ, մինչև այդ սովի վերջ, քանի դեռ ասում եմ, անձրև չէր եղել այդ ժամանակ չպակասեց, սափորի ալյուրն էլ չպակասեց, կժի յուղն էլ չպակասեց, բայց սա հավատքի քայլ էր նաև։ Այո, մարդը պետք է այս բանն էլ հավատքով անի։ Եվ իրոք տիրոջ ասում այնպես արեց, չէ՞, եւ ասում տիրոջ այն խոսքի պես եղավ, որ ասեց Եղիայի ձեռով։ Տիրոջ այն խոսքի պես եղավ, հիմա նույն Տերը մեզ էլ է ասում, չէ՞, ասում որ մարդը չվախենա ողորմություն անել, ասում է Երանի ողորմածներին, որ նրանք Աստծուց ողորմություն կգտնեն։ Ողորմած մարդիկ կգտնեն Աստծուց ողորմություն։ Տեսեք, Կորնելիոսի դեպքն էլ հետաքրքիր է, ասում է, քո աղոթքներն ու ողորմությունները վեր ելան Աստծո առաջին հիշատակի համար, հիշվեցին, ընդ չէր մոռացվել էին, հիշվեցին, այո։ Տերը սրա վրա անդրադառնում է նաև, ասում է, տիրոջ աշկերը դիտում են բոլոր երկիրը, որ տեսնի ում սիրտն է իր այդ ուղիղ, որ նրան զորացնի։ Աստված օրհնի, ժողովուրդ ջան, մի քանի համարներ եմ դուրս գրել, հետաքրքիր է, որ Սուրբ գրքում, առակած գրքում շատ տեղեր, շատ սենց առատա, լցված է ողորմության հետ կապված խոսքերը, խոստումները, նաև զգուշացումները, գուցե մարդ ասի, դե իմնա,
Եկուզեմ կտամ, կուզեմ չեմ տա։ Բայց այտենց չի իրականության մեջ։ Տեսեք, առակած գրքի 28-27-ում ասում է, ով որ աղքատին տա, կարոտ չի լինի։ Բայց ով որ աչքերը թաքցնի, շատ անեծքներ կան նրա համար։ Մի վախեցի աղքատին լավություն անես եւ աչքերդ մի թաքցրու։ Մի անտեսի։ Ճիշտ է, խոսվեց, ասենք, ասեցի դրա հետ կապված կարգը ոնց է, բայց ընդհանուր, եթե դու աչքերդ թաքցնես, անտեսես այդ մարդու կարիքի համար, ձեռքումդ կա զորություն անելու, արա։ Աչքերդ մի թաքցրաս, ով որ թաքցնի իր աչքերը, շատ անեծքներ կան նրա համար։ Կամ մի ուրիշ տեղ ասում է, աղքատին ողորմություն անողը տիրոջն է փող տալիս։ Ոնց որ տիրոջը պարտքով տաս այս։ Ասում է, եւ նա կհատուցանի նրա վարձը։ Կորած չի։ Սրանք լրիվ ինչի համար է սովորեցնում, որ մարդը հասկանա, որ տաս չի պակասել, մի վախեցի։ Տերն ա քո տերը, տերը տեսնելու է, քեզ ողորմություն կլինի։ Մի հատ ուրիշ տեղ էլ կարդամ, ասում է, ողորմած մարդը, առակած 11-17-ն, ասում է, ողորմած մարդը իր անձին լավություն կանի, դու քեզ ես լավություն անում, բայց անգութ մարդը կտանջի իր մարմինը։ Այո, մարդու անգթությունը իր համար տանջանք կլինի։ Օրինակ մարդիկ կան, չէ, ասես լսել եմ, շատ եմ լսել, որ խոսում են, ասում է, պտի ոչ մեկին լավություն չանես, ասում է, պտի բարություն չանես ոչ մեկին, պտի չխղճաս ոչ մեկին, դե որտես նայենք, սա կուտ են իրար էլի, ոնց լավություն, ոնց չխղճաս, շատ եմ լսել տես մարդկանց, ասում պտի չանես, հենց անում ես, ասում ան չի լինում, ոչ մեկին պտի չխղճաս, պտի լավություն չանես, ես չանես, չարի միտք, ասին անգութ հեղի էլի, գուտը տպակի, դու ինչ ուզում ա թող հետներն լինի, դու ոնց կլինի տես։ Հակոբոսը իր թղթի մեջ սրա վրա անդրադառնում է, սա էլ այս համարն էլ կարդամ ու աղոթք անենք, անդրադառնում է ողորմության հետ կապված եւ ասում է, անողորմ դատաստան պիտի լինի ողորմություն չանողի վրա, անողորմ դատաստան պիտի լինի ողորմություն չանողի վրա, եւ ողորմությունը պարծենում է դատաստանի դեմ, ողորմությունը պարծենում է դատաստանի դեմ, այո։ Գուցե մարդը ոնց որ ասի մտածի, դե իմ նա կուզեմ կտամ, կուզեմ չեմ տա, բայց այտենց ասում է, ողորմություն չանողի վրա անողորմ դատաստան պիտի լինի, աչքերը թաքցնողի համար շատ անեծքներ կան, չսիրեցիր օրհնությունը բարի կանել, ասում է, քեզանից հեռու կլինի, սաղմոսների մեջ է խոսում, ասում է, քեզանից հեռու կլինի, բայց ասում է, ողորմությունը պարծենում է դատաստանի դեմ։ Աստված մեզ օրհնի, ժողովուրդ ջան, իրոք քրիստոնյայի կյանքի համար սա, կյանքի մեջ սա պետք է լինի բնավորություն, ողորմություն սիրել, ոչ միայն զորով մի կերպ համոզի ինքը իրան, որ մի բան լավ, բայց այտենց չպիտի, ասում եմ, ողորմություն սիրել, իհարկե իմանա ոնց անի, ում անի, երբ անի, Աստված բոլորիս օրհնի, թող Տերը սրա մեջ էլ իր ժողովրդին ավելացնի եւ այնպես չի, որ կպակասի, կավելանա, գանցել կունեն այդ մարդը։ Աստված օրհնի մեզ, ուզեմ աղոթք անենք, խնդրենք թող Տերը մեր սրտերը բժշկի, սա ագահության հականիշ է, ողորմած սիրտ ունենալը, ողորմություն սիրելը, Տերը մեզ ողորմություն անի, բժշկություն անի, ով ասած դժվարություն ունի։